ողջունելու մեր հերթական համագումարին, ինչ եմ ասում հերթական, որտեղ սա երկրորդ համագումարն է, մենք նպատակ ունենք անպայման հաստատենք ազգուսակցությունը, մենք ունենք ճանապարհային քարտեզ, որի արդյունքում մենք հասնելու ենք մեր նպատակներին, իսկ մեր նպատակները հայոց պետականության պահպանումը և զարգացումը։ Մենք նպատակ չունենք, ինչ-որ մի անձի գործից հանենք կամ թողենք աշխատանքի, կամ ինչ-որ մի խումբ թափթփուկների հանենք և դրանով զբաղվենք։ Ուղղակի այդ նպատակների իրագործման ճանապարհին իրենք հանդիսանում են խանգարող ուժ, անվերջ պոպուլիզմով զբաղված, բոլորների գիտություններից անտեղյակ այդ անձինք այս ժողովրդին այսօր բերել են մի իրավիճակի, որը կարանք ասենք կոչվում է ռազմավարական տուպիկ։ Այսօր ես լսում էի մեր պարլամենտի դահլիճում ինչ-որ մի չորս խուսակցություն, որոնք հանդես են եկել անցկացնել հանրաքվեին այդ առաջարկով և հանրաքվեին նպատակը Եվրոմիությանը միանալ։ Մենք ոչ մեկ սև դեմ չենք Եվրոմիությանը, մենք դեմ չենք Ռուսաստանին, մենք դեմ չենք Միացյալ Նահանգներին, բայց ինչ է կատարվում, նորից պոպուլիզմ, գտնում են հիանալի լոզում և ժողովրդին նորից փորձում են շեղել։ Միջազգային հարաբերություններում և դիվանագիտությունում չլսված քայլ է։ Եթե դուք որոշել եք միանալ Եվրոմիությանը, ապա հերթականությունը պետք է լինի հետևյալը։ Երկրի ղեկավարը պետք է բանակցություններ տանի կամ երկրի ղեկավար թիմը Եվրոմիության ղեկավարների հետ։ Ստորագրի պայմանագիր Եվրոմիությանը միանալուն, հետո այդ պայմանագիրը վավերացվի ըստ ընդունված կարգի մեր խորհրդարանում։ Իսկ ինչ են անում իրենք, խաբում են ժողովրդին, ժողովրդին ասում են քվեարկեք, եկեք հանրաքվե անենք, համաձայն եք միանանք Եվրոխորհրդին, կներեք Եվրոմիությանը, ինչի համար են դա ասում, պարզ պատճառով, լուծում են երկու խնդիր, առաջի խնդիրը, նույն այդ հանրաքվեի ժամանակ իրենք պլանավորում են հարցեր դնել, որոնք բավականին վտանգավոր են այս ժողովրդի համար, որից հետո իրանք փորձում են հիմնել տարածքային զիջումները, որից հետո իրենց արարքները փորձելու են գցեն ժողովրդի վրա։ Իսկ ինչ վերաբերում է Եվրոմիությանը միանալը, երբ որ բոլորս էլ հասկանում ենք, որ դա չի լինի, Վրաստանը 10 տարուց ավել հերթ է կանգնած և հասկացան, որ գիտեք, ազատ մուտքը Եվրոմիություն չի նշանակում անկախություն։ Եթե անկախություն եք ուզում, եկեք Վրաստանի տարբերակով ընդունենք այդ ինո ագենտներին վերաբերվող օրենքը, ամերիկյան տարբերակը, չեմ ասում նորը դրեք, ու կտեսնենք այդ պարլամենտում այսօրվա ելույթ ունեցող լուսավորությունները իրականում ով է։ Իրականում կտեսնենք ով է գործող այսօր կառավարող վարչապետը։ Շատ իրականություններ մեր դեմ կբացվի։ Բայց ես չեմ ուզում այսօր միայն խոսեմ այդ մասին։ Մենք ստեղծում ենք լուսավորություն, որը որ այսօր մեր ժողովրդի պահանջն է ունենալ նոր ուժ,
մենք ստեղծում ենք համակարգ, որտեղ դավաճան համակարգ ստեղծածների դեմ միայն կարելի է պայքարել համակարգով։ Ես դեռ ունենամ այսօր իրավունք ելույթ ունենալու իմ ամփոփիչ խոսքում, դրամար մեր բոլորիս ժամանակը չծախսելու համար ես բոլորիս հաջողություն եմ ցանկանում այսօրվա մեր գործում։ Վստահ եմ, ոնց որ դրոշով սկսել ենք, պատվով այդպես դրոշով էլ այսօր վերջացնելու ենք, ու ապագայում մեր դրոշը շատ հպարտ և պայծառ լինելու է մեր ժողովրդի ձեռքում։ Շնորհակալություն։